Այս պահին գտնվում ենք Ախլաթյանի խաչմերուկում։ Քիչ հետո ևս 3 գյուղ կա. Տորնիկ, Մաստակերտ, Մժդե և Ցողունի, որ այն գյուղն է, որը մեզ անհրաժեշտ է։ Մոտավորապես պետք է անցնենք ևս 15 կիլոմետր։ Անկեղծ ասած, անգամ ինտերնետային քարտեզը դժվարանում է ցույց տալ այս գյուղը։ Ժամանակակից գյուղերը փոքր են, ճանապարհը քարքարոտ ու ջրափոսերով ընդհատվող։ Առնվազն մեքենան դժվարությամբ է հաղթահարում նպատակակետ տանող ճանապարհը։ Մեքենա տեսնելիս մարդիկ զարմանում են, ուսումնասիրում, քանդված մասերում են զգուշացնում։ Անսարքություն եղավ, կմնաս մինչև քաղաքից օգնության հասնել։ Առաջին գյուղը Տորունիքն է, հետո Դաստակերտը, հարաբերությամբ ամենափոքր քաղաքը։ Հաջորդ կանգառն ունի մեկ անվանում, որը միավորում է նախկին 3 գյուղերը։ Փնտրվող բնակավայր ենք ասում։ Մեջտեղը անցանք մի քանի մետր և հայտնվում ենք Ցողունիում։ Ահա, այս գյուղն է, ամենավերջին գյուղը, դրանից հետո ճանապարհը փակվում է։ Հայաբնակ, հետո ադրբեջանաբնակ ու հիմա նորից հայերի ձեռքում գյուղի ադրբեջանական հետքերը գերեզման մարում։ Կմբել է 1924-ին, մահացել 1978-ին։ Յուրաքանչյուր բնակավայրում, սարերում ու փողոցներին կից տների կողքին ու գետերի ափին շիրմաքարեր են, հիմնականում ադրբեջանական։ Ադրբեջանցիների ամենամեծ ու ամենահին գերեզմանը 100 տարվա շիրմավայրը, մեկ դար անցել ոչինչ չի փոխվել, քարերը տեղում են, այն մոլախոտն է ավելացել։ Ամբողջությամբ պահպանվել է։ Յուղապետը փաստեր է արձանել իր փորձագետը հիշողություններ։ Նո ամենայնիվ եղել են նաև հարցակումներ, հայերն են որոշ չափով վնասել, սակայն ոչ առաջինը, միշտ ի պատասխան։ Իրենց կոթողները ավերել են, իրենք էլ չեն նահանջել։ Ցողունիի գերեզմանակարերի վրա հանգուցյալի անունն է տարեկտիվն ու հավերժության ադրբեջանական խորհրդանիշը, ու բոլորի վրա մեկ բառ է գրված՝ Կատիֆա։ Գրված է Մահմադով Ֆազայլ Գուրբան օղլու, որը 43 թվականին ծնվել է։ Մի քանի տապանաքարեր չկան, բայց դրանք չեն կորել ու չեն ոչնչացվել։ Հանգուցյալի հարազատներն են հեռանալիս տարել։ Ովքեր ուժեր ունեցել, իրանց գերեզմանի քարնել են տարել, կարելի ասել այդպես։ Ովքեր չէ, այնպես մնացել է։ Տապանաքարը չկա, բայց գերեզմանի կողքին անգամ ադրբեջանցիների ցանած բույսերն են մնացել։ Նույնիսկ ինչպես տեսնուք, իրանց վարդի քորն էլ պահպանվել է ցանած։ Ունի գերեզմաններն այսքանով չեն ավարտվում, մյուս մասը սարի մյուս կողմում է, ավելի հին ու այլ տարերով։ Յուղապետը ենթադրում է, որ հայկական չեն, բայց ադրբեջանական էլ չեն։ Այն ինչ որ էլի արաբական ազգեր են բնակվել այստեղ, ժամանակավոր իրանց գերեզմանակարել։ Այս ռեպորտաժը չեր լինի, նա գրել են, որ մենք մրխուզ են գնացել, չգիտեմ ինչ։ Սա հասարակ գյուղացու ու համայնքի ղեկավարի տեսակետն է, կա նաև փորձագետին է։ Սամվել Կարապետյանը քարտեզում սահմանագծել հուշարձանների մասին հանդես դեջանցի ոչ չի գրել։ Ահա այս փոքրիկ կամուրջը գյուղի Ռուբիկոնն է, անցնում ես, հանդիպում ես Մկրտչյաններին ու հետ դառնում։ Սա հայկական սահմանի վերջին կետն է, Ցողունի գյուղը ավարտվում է հենց այստեղ, վերջին տունն է, դարերը նույնպես այստեղ գալիս եւ ավարտվում։ Ադրբեջանցիներից մնացել են նաև տների պատերը, որոնք նույնպես անվնաս են։ Մկրտչյանները թուրքի կամ ադրբեջանցու այցի մասին լսեցին, անմիջապես կատակեցին, գանձեր որոնողներ են։ Դե կարող եկել է ոսկի արտարել, ծերմասից մենք էլ քամրինք։ Սամանապահ լերը 1 կիլոմետր հեռավորության վրա է, գագաթն էլ ձյունապատ ու ամպերի մեջ։ Երիտասարդ հայտարարեցին, որ երիտասարդները եղել են գյուղ-խլար սրբավայրում, սա այդ տարածքը սրբավայր չէ, գերեզմանատուն է։ Գյուղերը շիրմաքարերն էլ տեղում, ոչ մի գյուղացի անասուն չի առածացնում։ 92 թվականից ինչ պահպանվել է, ցել մնում է։ Որևէ մի սահմանապահ, որևէ մի բնակիչ տեսած չլինի, դա անհնարին է։ Ցողունի գյուղը չի հայաթափվել, բայց հայերը շատ չեն, 11 ընտանիք մոտ 45 բնակչով։ Անվանումն էլ նոր է փոխվել։ Ադրբեջանցիները համայնքն անվանում էին Մոսկվոս, 90-ականներին դարձյալ հայկական անուն դրվեց։ Այդ կոչվելա գոսոր երանց բանոստեղ թիթերները շատ են։ Թիթերները շատ են, բուսականությունը նույնպես։ Հայերը Մորխուզը վերանվանեցին Ցողունի, հետո էլ համայնքը միացավ Սուֆուլուին ադրբեջանական անունով։ Հիմա ամբողջ բնակավայրը կոչվում է մարզի զորավարի անունով՝ Նժդե։ Ցողունիի վերջին բնակչից մինչև ծաններին չեն դիպել, հակառակը գտել են հայկական ոչնչացած